Հուլիսի 4-ին ժամը 21-ից 15-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր, այդ թվում նաև խոշոր դրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևմտյան, մասնավորապես Վայոց ձորի Խաչիկ գյուղի հատվածում տեղակայված հայկական մարտական դիրքերի, ինչպես նաև դեպի գյուղ տանող ճանապարհի ուղությամբ, ինչի հետևանքով վնասվել է համայնքի ղեկավարի ավտոմեքենան։ Հայկական կողմի պատասխանատվություններով ադրբեջանական ստորաբաժանումների կրակը լռեցվել է, հայկական կողմից տուժածներ չկան. Thank you.